Ճիշտն ասած, վաղուց ազգային ժողովում չէի եղել, նույնիսկ չեմ հիշում երբ էի եղել, եւ ինձ համար արդեն իսկ էս ինչ որ իմաստով էս բռնապետական կարգերի հաստատմանը ես ականատես եղա հենց ընդունարանում, երբ որ տեսա, որ հրավիրալների ցանկում անուն ազգանունների կողքին նշված է, ով կարող է բջջային հեռախոսով մուտք գործել, ով ոչ, եւ դա տարածվում էր նաեւ մեդիա կազմակերպություններից մեկի ղեկավարի նկատմամբ, ինձ համար սա արդեն տարօրինակ էր, ինչ է նշանակում հեռախոսներով սրան կարելի է, սրան չի կարելի, չգիտեմ սա ինչ էր, հիմա անցնեմ բուն քննարկման նյութին։ Նախ շատ զարմանում եմ, որ մենք բոլորը զարմանում ենք եւ այսպես ապշող, զարմացական ինչ-որ խոսք ենք ասում, իսկ ինչի վրա ենք զարմանում, այս տենդենսը նոր է, 3 տարի առաջ դեռևս լրատվամիջոցների ղեկավարներ, մեդիա կազմակերպություններ հայտարություններ են չէ արել բազմիցս, բազմաթիվ առիթներով, սկսած նրանից, որ սոցիալական ցանցերը մի օգտագործեք պաշտոնական տեղեկատվություն հաղորդելու համար, տարանջատեք դա, հաշվի առնվել, իհարկե ոչ, զարմանում եք, որ թիրախավորվում են լրատվամիջոցներն ու լրագրողները, մի զարմացեք, ի սկզբանե այդպես է եղել եւ հիմա շարունակվում է։ Ցավով պետք է նշեմ, որ այո, նաեւ այստեղ նստած մեր գործընկերներից որոշները նաեւ դրան մասնակից են եղել։ Կապչունի, ես սիրում եմ այս լրատվամիջոցը, թե չեմ սիրում այս լրագրողին կամ չեմ մտնում, բայց ես պատրաստ պետք է լինեմ լսել այլ կարծիք։ Եվ երբ որ որևէ լրատվագրողի, լրատվամիջոցի նկատմամբ ինչ որ բան է տեղի ունենում, գործընկերներ ջան, պետք է միավորվենք, որովհետև այո, այդ ուղտը բոլորի դրանն է չոքելու։ Զարմանում եք, որ հիմա ասենք այս սահմանափակումներն են, մի զարմացեք, ավելի վատն է գալու։ Պարզ չէ, որ ով այս իշխանությունը, մեր նախկին գործընկեր Նիկոլ Փաշինյան շատ լավ հասկանում է մեդիայի դերը։ Մեկ սահմանափակում, երկուս, հիմա առաջարկներ ենք ներկայացնում, ինչի համար, ինչով էր վատ նախկին գործող կարգը, կամ այդ գործող կարգը փոփոխելի հաշվի են առել, մի զարմացեք, մեր գործընկերներից շատեր այսօր լրատվամիջոցներին հսկայական ֆինանսական կորուստների առջև են կանգնացրել, լրջագույն վնասներ են հասցրել, դարձյալ գախտնի ինչ որ որոշումներ են կայացրել, գործունեություն են ծավալում, ֆակ չեքինգներ են անում, մի հատ հարցրեք լրատվամիջոցներին, ինչ վնասներ են կրում, ձայն են քանում, հիմա զարմանում ենք, որ Ալեն Սիմոնյանը թաքուն ինչ որ բան է որոշել, բայց ինչ պետք է լիներ, ես դեմ եմ որևէ կոմպրոմիսի, պետք է անհապաղ վերացվի, վերացվեն բոլոր այս սահմանափակումները, այս սահմանափակումները եւ մեդիայի խնդիրները միայն մամուլի աշխատողների խնդիր չէ, դա թափանցիկության, պատգամավորների, ընտրյալների, ժողովրդի ընտրյալների գործունեության թափանցիկության հարցն է, հաշվետվողականության հարցն է, մեդիայի աշխատանքի հարցն է, ուղղակի նվաստացուցիչ էր տեսնել ինչպես են վարվում լրագրողների հետ, վախենում ենք ասել, որ երբևէ այսպիսի բան չի եղել, վախենում ենք ասել, որ նախկինում երբ որ օրինակ X պատգամավորը, թեկուզ ինչ որ թաղային հեղինակություն որևէ լրագրողի նկատմամբ ինչ որ բան է արել, բոլորս միավորվել ենք եւ գոնե երկուսի միջև հարթվել է խնդիրը, նման բաներ որ չեն եղել, շարունակվելու է, պետք է մենք կարողանանք մենք ինքներս պաշտպանել, սպասելիք որևէ կողմից չի լինելու, ես սպասում եմ, որ սահմանափակումներ են լինելու, ոչ միայն ինչպես նշեցիք պատգամավորների նկատմամբ, որպիսի որպես ձեզ օգնություն տեսանյութերը չանեն, հեռախոսները արգրավեն, այլ ուրիշ զարգացումներ կլինեն, հասկանում եք, մենք պետք է սա հասկանանք, եւ ես հիմա այս առաջարկները, որ ներկայացրեցիք, ներկայացրել եք, այստեղ ուղակի բացի այն, որ օրինակ ասենք այսպեսի հարց երկրորդ կետով ասված է, հավատարմագրել միայն այն լրատվամիջոցների լրագրողներին ազգային ժողովում, որոնք ընդունել են մասնագիտական վարքագծի կանոնագիր, բայց ոչ բոլորը ունեն, ավելին,
հասարակական մեդիա կազմակերպություններից նախաձեռնել էին էթիկայի հանձնաժողով, շատերը չեն ստորագրել, չեն միացել այդ փաստաթղթին, նույն Նիկոլ Փաշինյանի լրատվամիջոցը։ Հետևաբար սա չի կարող լինել, կամ սա չի կարող լինել մի մեդիա կազմակերպության մենաշնոր, այլ պետք է խրախուսել, որպեսզի բոլոր լրատվամիջոցները իրենք ունենան։ Կամ օրինակ, երբ որ ասվում է առնվազն 2 տարվա մասնագիտական աշխատանքային փորձի պահանջ, ես չեմ կարծում որևէ խմբագիր անփորձ մի լրագրողի ուղարկի ազգային ժողով, պարզապես չեմ պատկերացնում։ Ես կոչ եմ անում, որպեսզի մենք բոլորս միավորվենք, անկախ մեր քաղաքական համակրանքներից համակրանքներից, կանգ առնենք և չթիրախավորենք լրատվամիջոցներին, լրագրողներին։ Ի վերջո մենք ունենք գործընկերային հարաբերություններ և կարող ենք միմյանց ասել, գիտես ինչ սա, այսպես կամ այսպես, մենք կարող ենք խոսել ու քննարկել մեր հարցերը։ Հաշվի են առնելու իշխանությունները, ոչ, ավելի է վատանալու, այո, իրավիճակը, նոր փաստաթղթեր են լինելու, այո, նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո դուք որևէ փաստաթղթի վրա զարմանում եք, երկրի ճակատագիրը, այսպես խեղաթյուրող, վտանգող փաստաթղթից հետո, ոչ, եկեք միավորվենք ու հասկանանք, որ մենք ենք մեր խնդիրները լուծողը, և պարզապես պետք է հայտարարվի մեր բոլորի կողմից, որևէ կոմպրոմիս չպետք է լինի, գործող կարգը շատ նորմալ աշխատող կարգ էր, չեմ կարծում, որ լրագրողները դուք պետք է գործող, այստեղ աշխատող լրագրողները դուք պետք է ասեք մեզ, նաև խմբագիր լինենք մեդիա կազմակերպության ղեկավար, դուք պետք է ասեք, հա, և պետք է անհապաղ պահանջենք վերացնել, հակառակ դեպքում ստանալու ենք համեմատություններ Նայիրի Հունանյանների հետ, չգիտեմ ուրիշների հետ, ինչ որ անվտանգության հարցեր են բարձրացնելու, ասելու են գիտեքից ինչ, ԱԱԾ-ի պահանջն է, հասկանում եք, սա վիրավորանք է և նվաստացուցիչ վերաբերմունք լրագրողի և մեր մասնագիտության նկատմամբ։ Շնորհակալ եմ։